հետելենք, մենք հասելենք Հակոբոս Սարաքյալի թղթին։ Հակոբոս Սարաքյալի թուղթը սերտելու հետ կապված ես մի քանի խոսքեր նախորդ Եբրայեցիս թուղթը սերտելիս, Գաղատացիս թուղթը եւ Հռոմեացիս թուղթը սերտելիս անընդհատ դա հիշեցրել եմ, եւ հիմա էլ հերթական անգամ պատրաստում եմ Հակոբոս Սարաքյալի թղթի մեջ օրենքի եւ շնորհքի վարդապետության վերաբերյալ հիմնական, ասենք, գաղափարներն արտահայտել։ Բանն այն է, որ Հակոբոս Սարաքյալի թուղթը մյուս թղթերից առանձնանում է նրանով, որ եթե օրինակի համար Հռոմեացիս թուղթը, որ մենք սերտել ենք փրկության վարդապետության տեսանկյունից, օրենքի եւ շնորհքի հարաբերակցությունը, իսկ Եբրայեցիս թուղթը ուղտերի միջև եղած հարաբերակցությունից ենք փորձել հասկանալ օրենքի եւ շնորհքի հարաբերակցությունը, Գաղատացիս թուղթը հասկացել ենք Իսրայելի եւ հեթանոս աշխարհի դարձի հետ կապված օրենքը եւ շնորհքը ինչպես պիտի կիրառվեր, Հակոբոս Սարաքյալի թուղթը կարելի ասել խիստ անհատապես անձի Աստծո առջև օրենքը եւ շնորհքը հասկանալուն ա վերաբերում։ Այսպիսով Հակոբոս Սարաքյալի թուղթը դիտարկում ենք օրենքի եւ շնորհքի հարաբերակցությունը յուրաքանչյուր անհատի կյանքում, այսինքն ինչպես է մարդը իր անձնական կյանքում հասկացել Աստծո շնորհքը եւ Աստծո օրենքը։ Այս առումով այս թուղթը շատ ունիկալ է, եւ ինչպես հավալիորեն ասեցի, որ վերջերս աստվածաբանների շրջանում Հակոբոս Սարաքյալի թուղթը խիստ կասկածի տակ է դրվում որպես Սուրբ Հոգուց ներշնչված թուղթ, որովհետև այստեղ գործերի մասին բավական շատ է խոսվում, մինչդեռ մենք արդարացված ու փրկված ենք հավատքով, շնորհքով, ինչու է այստեղ իբր գործերի վրա շեշտադրում արվում, որ առանց գործերի ոչ ոք չի կարող Աստծո առջև ներկայանալի լինել իր հավատքով։ Բանն այն է, որ Հակոբոս Սարաքյալի թուղթը սխալ հասկացողներն ու մեկնողները, իրենք կարող են նման ենթադրություն անել, դա շնչավոր ու մարմնավոր ենթադրություն է բնականաբար, եւ մենք դրան չենք տրվելու, մենք Աստծո խոսքի մեջ որևէ թերություն ու պակասություն ավել կամ պակաս բան չենք տեսնում։ Հովանեսը հայտնության գիրքն ավարտում է, որ ոչ ոք չավելացնի, ոչ էլ պակասեցնի, բացարձակապես նման միտում չունենք, ամբողջ աստվածաշունչը մեր ձեռքի տակ ունեցած Արարատ թարգմանության, ոչ թե նոր Արարատ։ Իմիջիալոց ուզում եմ մի հատ հարց ուղղել բոլորիդ։ Արդյոք բոլորը եք օգտվում Արարատ թարգմանությունից, աստվածաշունչը, որ մենք սերտում ենք, դուք օգտվում եք Արարատ թարգմանությունից, թե ուրիշ գրականություններից։ Մյուսների մոտ էլ է այդպես, մերի քույր, քո մոտ էլ է Արարատ թարգմանություն, ես սա պիտի հարցնեի քեզ։ Չէ, իմ մոտ Արարատը չի։ Կան շատ թարգմանություններ, մենք լավագույն թարգմանությունը գտել ենք այդպես է, Ստոկհոլմում հրատարակված Աստվածաշնչի թարգմանության ինստիտուտի կողմից հրատարակած Արարատ թարգմանությունն է, որը վերահրատարակությունն է Թեհրանի, Թեհրանում հրատարակվածի և Կոստանդնուպոլսում վերահրատարակվածի։ Այս գրքերից ենք օգտվում, որը հրատարակվել է շուրջ 100 տարի առաջ, եթե ոչ ավել։ Հիմա մյուսների մոտ էլ ուզում եմ իմանալ, Արարատ թարգմանության աստվածաշունչն է, թե ուրիշ աստվածաշնչեր են։ Բարև ձեզ, ուրեմն քոնը ես գիտեմ, Հակոբոս Սարաքյալի թուղթը, թղթի վերաբերյալ, հեղինակի վերաբերյալ մի փոքր տեղեկություն հաղորդենք, ժամանակի վերաբերյալ, և անցնենք առաջի գլխի սերտողությանը։ Մեծամասամբ մեկնիշների կարծիքները համընկնում են, որ Հակոբոս Սարաքյալ անունով այս թղթի հեղինակը 70 աշակերտների մեջ եղած առաքյալներից է, ոչ թե 12-ի մեջ եղած Զեբեդեոսի որդիներից մեկի Հակոբոսի անունն է այստեղ շեշտված։ Ուրեմն 12-ի մեջ եղած Հակոբոսը չի սա։ Այս թղթի հեղինակը համարվում է 70-ից առաքյալներ, որ էլի կային, դրանց մեջ եղած առաքյալ։ Որոշները նույնիսկ առաջ են գնում և ասում են, որ տիրոջ եղբայրն է, Հիսուս Քրիստոսի եղբայրը, և ինքը այն անձնավորությունն էր, որ ընտանիքի անդամների մեջ Հիսուսից հետո երկրորդն էր։ Մենք գիտենք, որ բազմանդամ ընտանիք էր Հոսեփի ընտանիքը։ Ինչ վերաբերում է այն հիմնավորմանը, որ սա 12-ից մեկը այն Հակոբոսը չէր, որ Երուսաղեմում առաջին ավակ եղբայրն էր, որ հիշում ենք ժողովը տեղի էր ունենում և վերջում ինքն էր խոսել, պիտի իմանանք, որ 44 թվականին մոտավորապես այս Հակոբոսն էր, որ առաջինը սպանվեց, սրով սպանվեց, երբ որ Հերոդեսի հրամանով ինքը սպանվեց։
Հետևաբար թղթի գրվելու ժամանակը եւ հեղինակի ապրած ժամանակը չի համընկնում եւ այս իմաստով մենք հասկանում ենք որ 50-52 թվականին է գրվել թուղթը Հակոբոսն այդ ժամանակ արդեն եկեղեցու առաջին առաջնորդը կենդանի չի եղել նա հատակված է եղել Ուրեմն այսքան է հեղինակի վերաբերյալ եւ նաեւ ժամանակի վերաբերյալ Առաջին խոսքի մեջ լսում ենք Հակոբոս Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի ծառա 12 ցեղերի դուր ծրված է ողջույն։ Ուշադրության արժանի է, որ Հակոբոսը այստեղ ներկայացնում է իրեն Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի ծառա։ Դուք եթե նկատել եք, Պողոս Առաքյալը իր թղթերի մեջ նշում է, որ ինքը Առաքյալ է։ Աստծո Ձեր ձայնը կտրտվում է, մայն է, մի քիչ հստակ ասեք, ես ավելի լավ լսեմ։ Նույն Հակոբոսնա, որ Պողոսի հետ վիճաբանում էր, բանում էր ժողովրդի եկեղեցու։ Չէ, չէ, երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում Երուսաղեմի առաջի ժողովի ժամանակ Հակոբոսը, որ խոսում է, որ վերջում թուղթ է գրվում հետանոսներին դարձի գալու համար, սա այդ նույն Հակոբոսը չի։ 70-ից Հակոբոսնա, որը Տերը ուղարկեց նաև այդ 70-ին, որ ավետարանը քարոզեն։ Եվ ես ասացի, նրանցից որոշները գտնում են, որ այդ Հակոբոսը Տիրոջ եղբայրն է եղել։ Այստեղ կարծիքները տարբեր են, որովհետև Սուրբ Գրքում մենք հանդիպում ենք Հակոբոսներ, որոնք ասում են իրենց գործառույթներով համարյա թե նույն պարտականությունն են կատարել, բավական լուրջ հեղինակություն են եղել, եւ հենց դրա մասին էի պատրաստվում ասել, որ այս Հակոբոսը թերևս, ինչպես որ այն Հակոբոսը 12-ի մեջ էր առանձնանում, այս Հակոբոսն էլ առանձնանում է հենց այն 70-ի մեջ։ Եվ թղթի բովանդակությունից դա երևում է։ Տեսեք, Պողոս Առաքյալի թելպատության մասին որ դերել է, օրենքը որ եբրայցիների գրեթե 12-ից է։ Չէ, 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 12-ի միջի Հակոբոսը չի։ 12-ի միջի Հակոբոսը չի։ Նայեք, Պողոս Առաքյալը երբ որ գրում է, չէ, իր թուղթը, տեսեք ինչպես է գրում, օրինակի համար շատ հստակ ձեռագիր կա, էլի Պողոսի մոտ։ Եվ երբ որ Պողոսը գրում է անհատներին, ասում է Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ մեր Փրկիչ Աստծո եւ Հիսուս Քրիստոսի։ Ուշադրություն դարձրեք առաքյալների իրենց թղթերը, որ գրում են մուտքը ոնց է։ Նամակների մուտքը ոնց է գրվում ընդհանրապես։ Շատ հետաքրքիր է, եւ սրան մեջ էլ կա կանոնիկ մոտեցում կարծես։ Ես չգիտեմ, դա ինչպես է առաջնորդվել, ասենք, թղթի հեղինակը գրելու ժամանակ Սուրբ Օգուց, բայց մենք նկատում ենք, ինչ որ մի հատ ձեռագիր կա, որ Սուրբ Օգին ներշնչել է, որ առաքյալները ճիշտ է ձևով գրեն։ Նայեք, Կողոսացիս թուղթում Պողոս առաքյալն ասում է, Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ Աստծո կամքովը։ Այնուհետև մենք արդում ենք, որ ինքը գրում է Տիմոթեոսին, Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ մեր Փրկիչ Աստծո եւ Հիսուս Քրիստոսի մեր հույսի հրամանովը։ Ուրեմն այստեղ երկու դեպքում էլ գրում է առաքյալ բառը։ Կամ Տիմոթեոսին ուղղաստղթում Պողոսն ասում է Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ, տեսեք, Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ Աստծո կամքովը։ Էլի առաքյալա չէ նշվում։ Բայց երբ որ օրինակ Պողոսը գրում է Տիտոսին, գրում է Պողոս Աստծո ծառա եւ Հիսուս Քրիստոսի առաքյալ։ Ինչ է կարծում, հենց այնպես չի, հենց այնպես չէ, այս նամակների մուտքը, որ ինքը գրում է, առաքյալը, կամայականորեն չի գրում, սրանք ունեն խիստ խորհուրդներ իրենց մեջ։ Եվ հիմա ես Հակոբոս առաքյալի օրինակով կբերեմ, որ ինքն էլ է նույն ձևով գրում։ Հակոբոս Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի ծառա։ Հակոբոս Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի ծառա։ Ռուսերեն Ռաբ Բոժի, Ռաբ Քրիստա։ Ռաբ դա նշանակում է այնպիսի կապվածությամբ կապված Տիրոջ հետ, որ մեկընդմիշտ ասենք ինքը հաստատված է այդ տանը, որտեղ ինքը պետք է ծառայություն անի, այսինքն սա մինչև իր կյանքի վերջը հավատարմորեն այդ տան մեջ, ինչպես որ ծառան, որ ստրուկը, որ պետք է ազատության ժամը գար իրա եւ իրան թողնեին, բայց եթե ինքը չկամենար գնալ, իր ականջը հերյունով ծակում էին եւ նա մնում էր այդ տանը, մինչև իր կյանքի վերջը մնում էր այդ տանը։ Եվ այդտեղ այդ ծառա բառը, որ օգտագործվում է, տարբեր է այն բառերից, որ մենք հասկանում ենք ստրուկ կամ ծառա արտահայտությամբ, որը ժամանակավոր էր կամ անժամանակյա այս ծառայի կարգավիճակը հունարենում այստեղ լրիվ ուրիշ ձևի է հնչում, որը մեր հայերենում կամ մեր ռուսերենում թեկուս նույն բառն է օգտագործում ամենտեղ, բայց այնտեղ մի փոքր տարբերություն է տալիս։
Եվ տարբերությունը կայանում ասրանում, որ այն ժամանակվա մշակույթում ծառաների տարբեր կարգավիճակներ կան, որ դրանք պիտի մենք հասկանայինք միայն հունարենով։ Այստեղ Հակոբոսն ասում է, որ ինքը Քրիստոսի ծառա է։ Տեսեք, եթե մենք առաքյալ կոչումը բարձրագույն կոչում ենք հասկանում, եւ առաքյալները դա շեշտում են, որպես տիտղոս, որում իրենք գտնվում են, ապա ծառա կարգավիճակը շատ ավելի խորն է։ Շատ ավելի խորն է բացահայտում անձնավորության կապը Տիրոջ հետ։ Որտեղ առաքյալը կարող է առաքելություն ստանալ որևէ գործ կատարելու համար, բայց ծառան շատ մոտ է իր Տիրոջը կանգնած, եւ Տիրոջ կամքը, Տիրոջ հրահանգը շատ ավելի խորն է ինքը տիրապետում ու հասկանում, քան ասենք առաքյալը, որը պետք է ինչ-որ մի բան կատարի, որ Աստված է իրան կարգել դրա մեջ։ Եկեղեցում Աստված էլի առաքյալներ է կարգում, մարգարեներ, ավետանիշներ, վարդապետներ եւ հովիվներ։ Եվ դրա համար կարծես թե Քրիստոսի ծառա կարգավիճակը շատ ավելի բարձր կարգավիճակ է։ Նամակի հեղինակն ասում է այդ մասին, որ ինքը գրում է, հստակ ուղղվածություն ունի իր նամակը, հասիատերը ովքեր են, 12 ցեղերը, որ ծրված են։ Ինչ որ իմաստով Հակոբոս Արաքյալի թուղթը կարծես եբրայեցի թուղթ լինի։ Ուրեմն Հակոբոս Արաքյալի թուղթը կարծես թե եբրայեցի թուղթ լինի, որովհետև ինքը ուղում է իր նամակը 12 ցեղերին, որոնք ծրված են։ Ասել թե սա Իսրայել ժողովրդին ա վերաբերում ճիշտ չի։ Ասել, որ այս 12 ցեղերի արտահայտության տակ պիտի հասկանանք, որ Հակոբոսը ընդհանուր անապաշխար եւ ապաշխարած Իսրայելին ա ուղում իր նամակը, սխալ է։ Մենք գիտենք, որ յուրաքանչյուր թուղթ նամակ կոնկրետ հասիատեր ա ունեցել եւ դա հոգեվոր միջավայրն ա, եկեղեցին ա։ Ուստի այստեղ կրկին ես հույս չեմ տա այդ տերմինն օգտագործել, որի մասին մի առանձին նյութով մենք մեկը խոսելու ենք մի օր ավելի մանրամասը։ Սա հոգևոր Իսրայելն ա, 12 ցեղերը, որ ծրված են աշխարհով, մեկ խոսքը գնում է հենց նրա մասին, որ սա Իսրայելի 12 ցեղերի մեջ Հիսուս Քրիստոսին ընդունած ժողովուրդն են, որ աշխարհում մեկ ծրված են։ Ինչի են ծրված? Ծրված են եղել դեռևս շատ վաղուց, բայց նաև երկրորդ նպաստը ծրվելու բերել է Ստեփանոսի քարկոծումից հետո, առավել եւս եկեղեցում, որ մեծ հալածանք եղավ, եւ ժողովուրդը Երուսաղեմից Հրեաստանից ծրվեցին աշխարհով մեկ։ Եվ ահա հենց այս ծրվածներին ուղված այս նամակը, որ Հակոբոսը գրում է։ Եվ հենց անմիջապես մենք ներքևից էլ հասկանում ենք, որ կարծես թե իրոք նամակը հաջորդել է դրան, այդ մեծ հալածանքին եւ այլն, որովհետեւ գրվածն ասում է. «Բոլորովին ուրախություն համարեցեք, եղբայրս, երբ որ կերպ փորձանքների մեջ ընկնեք»։ Առաջին հայացքից ընդհանրապես ինչ ուրախանալու բան է, երբ որ մարդը փորձանքի մեջ է ընկնում։ Բայց ինչ ուրախություն կարող է մարդն ապրել այդ պահին, երբ որ ինքը փորձանքի մեջ է ընկել։ Սակայն ի տարբերություն աշխարհի ընկալումների, մեր հավատքի կյանքի մեջ ցանկացած իրավիճակ, որում մենք հայտնվում ենք, մենք պետք է օգուտներ քաղենք։ Ընդհանրապես մարդիկ միշտ սովոր են, որպեսզի ասենք, այն ամենը, ինչը չի նպաստում իրենց կոմֆորտին, միշտ տրտընջան եւ բողոք են այդ ամենի դիմաց։ Սակայն կա մի հոգեոր հստակ ընկալում, որ Սուրբ Գիրքը բանաձև որպես ասում է, եւ ես կուզեմ, որ սա բոլորս էլ անգիր իմանանք։ Աստծուն սիրողների համար ամեն բան բարի գործակից կլինի։ Այսպես ենք մենք կարդում, եւ այդպես էլ կա։ Ուրեմն, եթե մեկը Աստծուն սիրում է, իր կյանքի մեջ տարօրինակ ոչինչ չպետք է համարի տեղի ունենալիս, որովհետեւ Աստծուն սիրողի համար ամեն բան բարի գործակից է լինում։ Ինչն է բարի գործակից լինում։ Բանն այն է, որ երբ որ մենք կերպ փորձանքների մեջ ենք ընկնում, ինչպես էստեղ ասում, այդ փորձանքների մեջ մենք առաջինը մեր հավատքն ա փորձվում, թե մենք ինչպիսի հավատք ունենք, արդյոք մենք հավատքի մեջ ամուր ենք, եւ Տեր Հիսուսին չենք ուրացել մեր վարքագծով, մեր մղումներով, կամ եթե մեզ սաստել են, վախեցրել են, միթե մենք երկնչել ենք ու ետ ենք քաշվել մեր բռնած ճանապարհից, որովհետև վերջ ամեն հավատք պետք է փորձվի, ինչպես Սուրբ Գիրքն ասում է այդ մասին, որ ամենքի հավատքը պիտի փորձվի, եւ եթե մեկը ընտիր գտնվի, բնականաբար այդ անձնավորությունը կյանքի մեջ կգնա։ Նույնպես մենք, երբ որ կարդում ենք Պետրոս Արաքյալի թուղթը, այդ նույն բառերը Պետրոսն է ասում։ Տեսեք ինչ է ասում։ Ասում է. «Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը,
Պետրոս առաջի Պետրոս առաջի գլուխ 3-րդ խոսքից, որ իր առատ ողորմության համեմատ մեզ վերստին ծնեց դեպի կենթանի հույսը, Հիսուս Քրիստոսի մերելներից հարություն առնելովը, դեպի այն անեղծ, անարատ, անթարամ ժառանգությունը, որ երկնքումը պահված է ձեզ համար, որ Աստծո զորությամբ պահպանվում եք հավատքով դեպի պատրաստված փրկությունը, որ հայտնվելու էր հետին ժամանակումը։ Հիմա նայեք 6-րդ խոսքը, որ նրանով կուրախանաք, թեև հիմա ինչպես որ հարկը պահանջում է, մի քիչ տրտմած եք կեր-կեր փորձանքների մեջ։ Մենք այստեղ էլ Հակոբոսի մոտ մենք լսում ենք. Բոլորովին ուրախություն համարեցեք եղբայրս, երբ որ կերպ-կերպ փորձանքների մեջ ընկնիք, գիտենալով, որ ձեր հավատքի փորձառությունը համբերություն է գործում, խնդրեմ, Պետրոսն էլ նույնն ասում, որ ձեր հավատքի փորձառությունը ավելի պատվական գտնվի, քան կորստյան ոսկի։ Եվ այսպես, ուրեմն մեր կերպ-կերպ փորձանքի մեջ ընկնելը ինչ նպատակ է հետապնդելու։ Մեր հավատքի փորձառությունն է աճում։ Այսինքն մենք ընկնելով այդ վիճակ իրավիճակների մեջ, մեր Աստծո նկատմամբ ունեցած կախումը լավագույնն է սա երևում, եւ եթե մենք այդ փորձառությունը ձեռք ենք բերում եւ համբերում ենք այդ վիճակին եւ Աստված այդտեղից դուրս է բերում, մենք առաջորդ անգամներին արդեն կոպված ենք լինում կարծես եւ նման իրավիճակներում, երբ որ հայտնվում ենք, արդեն գիտենք ինչպես անցնել դրանք։ Եվ դրա համար Պետրոս Առաքյալն էլ ասում է, որ ձեր հավատքի փորձառությունը ավելի պատվական գտնվի, քան կորստյան ոսկին։ Տեսեք, մարդիկ որոշակիորեն արժեքներ են կուտակում եւ իրենց համար հարստություն որոշ արժեքներ են համարում, բայց ես կարող եմ ասել, որ ամենամեծ արժեքը ըստ այս Աստծո խոսքի այն կարող է լինել, որ մարդը հիմնավորում է իր հավատքի փորձառության մեջ ունեցած գանձը, կոնկրետ որն է գանձ համարվում, երբ որ մարդը իր ապրած կյանքի կենսագրության մեջ բազմաթիվ փորձությունների մեջ ընկնելու եւ դրանից դուրս գալու Աստծո ողորմությունները ճաշակելու, նրա շնորհքը առատապես իր կյանքում գործելու այդ փորձառություններն ունի։ Օրինակ, երբ որ Դանիելը իր հավատքի մեջ փորձվեց եւ գցվեց առյուծների գուբը, բնականաբար Դանիելը բոլորովին էլ չգիտեր Աստծո հրեշտակի այցելություն կամ միջամտություն կլինի թե չի լինի, կամ Շետրակ, Միսակ, Աբեդնակովը, երբ որ իրենք կրակների մեջ գնացին, ասին, եթե նույնիսկ այս կրակից Աստված մեզ չազատի, մենք չենք երկրպագելու քո արձանին։ Բայց Տերը այնտեղ հայտնվեց իրենց։ Ուրեմն ի՞նչ ա ուզում Տերը։ Տերը ուզում ա, որ կերպ-կերպ փորձանքների մեջ ընկնելիս ոչ թե մենք մտածենք ու լալկանի պես անընդհատ զուգ անենք մեր վիճակների համար, այլ մենք տեսնենք, որ Տերը ներկայանում ա այդ պահերին մեզ։ Տերը մեզ մենակ չի թողնում, ուրեմն մեր ուշադրությունը պիտի դարձնենք սրա վրա, այդ փորձանքների մեջ, ուր է Քրիստոսը, մեր կյանքում ինքը կա, ես իրեն պիտի տեսնեմ, ես իրեն պիտի հանդիպեմ, ուրեմն մի նոր բան կա, որ ես պիտի, մի նոր հավատքի աստիճան կա, որ Աստված ինձ ուզում է հանել։ Եվ ասում եմ, պատվական գտնվի, քան կորստյան ոսկին, որ կրակով է փորձվում գովության, պատիվի և փառքի համար Հիսուս Քրիստոսի հայտնությունում է։ Ուրեմն, երբ որ մենք այդ փորձանքների միջով անցնում ենք, դա նույնն է, որ մենք անցնում ենք հալոցքով, որպեսզի այդ հալոցքով անցնելուց հետո ինչին հասնենք, պատվական Աստծո փառքի, Հիսուս Քրիստոսի փառքի հայտնության ժամանակ մենք էլ ամոթով չենք լինելու, և Տերը մեզ պիտի նայի որպես այդ կրակի հալոցքով անցած ընտիր պատվական ոսկի, և Տերը մեզ պիտի համանի այդ ժամանակ։ Եվ այստեղ շատ գեղեցիկ համարներ է ասում, որին չտեսած սիրում եք, որ նրան հավատացիք, թեև հիմա չեք տեսնում, ուրախ եք անպատմելի և փառավոր խնդությունով, ձեր հավատքի վախճանը ընդունելով, այսինքն հոգիների փրկությունը։ Դանիել մարգարեն ասում է այդպիսի փորձառություններ ունեցած մարդկանց մասին, և հատկապես վերջին օրերի մասին այսպիսի խոսքեր է Դանիելն ասում, թե ինչպես պիտի լինեն հավատքի մարդիկ, հատկապես նրանք, ովքեր որ սովորեցնում են, 11-րդ գլուխ Դանիել մարգարեության 32-րդ խոսքից, «Եվ ուխտի դեմ անբաժտություն անողներին պիտի հրապուրե ժողովրդությունով, բայց իրենց Աստծուն ճանաչողների ժողովուրդը պիտի զորանա և գործե»։ Ուրեմն մի մասը եկեղեցին ենթարկվի ժողովրդության, և ժողովրդի իմաստունները շատերին պիտի սովորեցնեն, բայց մի քանի ժամանակ պիտի ընկնեն սրով ու կրակով, գերությունով և հափշտակությունով, և նրանք ընկնելիս մի փոքր օգնությունով պիտի օգնվին,
Եվ շատերը շողոքորթություններով նրանց պիտի հարեն։ Եվ իմաստուններից ոմանք պիտի ընկնեն, որ նրանց կրակով փորձե եւ մաքրե եւ սպիտակացնե մինչեւ վերջին ժամանակը, որովհետեւ դեռ մինչեւ որոշ ժամանակն է։ Հիմա ես ուզում եմ բոլորը շատ ուրախալի լսեք այս համարը եւ փորձեք նաեւ քննել ձեր անձերը համաձայն այս համարի։ Առաջին, ուխտի դեմ անբարշտություն կանեն որոշները եւ ները շատերին կհրապուրի շողոքորթությունով։ Բայց իրենց Աստուն ճանաչողների ժողովուրդը պիտի զորանա եւ պիտի գործե։ Արդյոք ուզում ենք մենք Աստուն ճանաչողների ժողովուրդը լինել եւ զորանալ եւ գործել։ Ուզում ենք, թե չենք ուզում ժողովուրդ։ Հիմա շարունակությունը տեսեք։ Եվ ժողովրդի իմաստունները շատերին պիտի սովորեցնեն, բայց մի քանի ժամանակ պիտի ընկնեն սրով ու կրակով, գերությունով եւ հափշտակությունով։ Ընդրում եմ ուշադրություն դարձրեք, որ այս իմաստունները իրենց սովորեցնելու պատճառով պիտի ընկնեն այս վիճակների մեջ։ Երբ որ արգելվելու է, որպեսզի այս իմաստունները սովորեցնեն, բայց նրանք պիտի հանդիպեն այդպիսի զրկանքների ու նեղությունների։ Եվ ասում են, նրանք ընկնելիս մի փոքր օգնությունով պիտի օգնվին։ Ինչ օգնություն է, ինչպես պիտի օգնվեն այս իմաստունները, այստեղ չի բացահայտված ավելի մանրամասը, եւ գրված է, շատերը շողոքորթություններով նրանց պիտի հարեն։ Հետաքրքիր է, որ շատ իմաստուն են, բայց ինչու իրենք չպիտի տարբերեն, որ այս հոգիները, որոնք համաձայնություն են կայացրել այս իմաստուններին լսելու այդ ժողովքի մեջ լինելու, ինչի այս իմաստունները այդ ժողովորդներին չեն ճանաչում։ Պարզվում է, որ այո, իրենք հնարավոր է եւ չիմանան, որ իրենց այդ հաղորդ լինողները, շփվողները, սովորողները ուրիշ շարժարետներ գուցե ունենան, եւ շարունակում է, որպես դրա հետևանք այս շողոքորթողների ձեռքով իմաստուններից ոմանք պիտի ընկնեն, որ նրանց կրակով փորձե, մաքրե, սպիտակացնե մինչև վերջին ժամանակը։ Հարց. Եթե իմաստունները պետք է այս վիճակների մեջ ընկնեն, որ պետք է նրանք կրակով փորձվեն, մաքրվեն, սպիտականանան, բա ո՞ր մնաց ոչ իմաստունները, հա՞, երբևէ այս հարցը տալիս եք, որ ցուցակում եք, լավ, եթե դուք սովորեցնողը եւ իմաստունը չեք, եւ այդ սովորեցնողն ու իմաստունը այս վիճակների մեջ պիտի գնա, որպեսզի կրակով փորձվի, մաքրվի, սպիտականա եւ այլն իր հանդերձը, բա այդ շարքային հավատացյալները ինչքան պիտի փորձվեն, եթե դեռ դա իմաստունը պիտի փորձվի։ Այստեղից պարզ եզրակացություն, որ փրկությունն այդքան հեշտ չի տրվելու ժողովուրդ ջան։ Այնպես ինչպես որ հիմա մարդիկ են մտածում, որ իրենք փրկվում են, դա հենց այդպես չի։ Յուրաքանչյուրն ունի իր փորձվելու ընթացքը եւ ինքը կանցնի դրանով։ Եվ առաքյալը Հակոբոսն ասում է, կերպ-կերպ, եթե փորձանքի մեջ ընկնեք, իմացեք, որ դրա նպատակը ձեր հավատքի փորձառությունն է գործում։ Իսկ հիմա չորրորդ խոսքը ես կուզեմ, որպեսզի նրանք, ովքեր որ շատ նեղությունների մեջ են հատկապես, այս համարը մի հատ լավ սերտեն յուրացնեն, որովհետև այստեղ շատ բան կա ասվելու եւ ինքս հոգեվոր կյանքի մեջ բավականին անցած անձ լինելով, ես տեսել եմ, թե Աստված այս համարն իմ կյանքում ինչպես է կատարել։ Իսկ համբերությունը թող կատարյալ գործ ունենա, որ կատարյալ եւ ամբողջ լինեիք եւ ոչ մի բանի պակասություն չունենաք։ Շատ հաճախ մենք միշտ նեղությունների ու պակասությունների մեր չափը, որ ունենք, դրա պատճառը մեկն է, որ մենք փորձվելու մեջ կատարյալ չենք եղել, համբերող չենք եղել։ Եվ ինչպես գրված է, համբերություն է ձեզ պետք, որպեսզի Աստծո կամքը կատարելով խոստմունքներին հասնեք։ Հիմա Աստված իմուքու համար լավ բան ա որոշել, բայց որպեսզի այդ լավ բանը ես ձեր կբերեմ, ես պիտի անցնեմ փորձություններով, եւ այդ փորձությունների մեջ ես պետք է համբերություն սովորեմ, եւ այդ համբերությունը, երբ որ ես այդ փորձությունների մեջ սովորում եմ, իմ համար մի հատ կարևոր, մի հատ ուսուցման ավարտական, այսպես ասած, չագերտավոր դիպլոմ եմ ստանում, որն է դա։ Այդ ավարտական, այդ համբերությունը ունենալով, այդ դիպլոմը հիմնականում կայանում է սան, որ ես Աստծո կամքը կարողանում եմ կատարել։ Նույնիսկ եմ կրկնում, համբերություն է ձեզ պետք, որ Աստծո կամքը կատարելով խոստմունքներին հասնեք։
Ուրեմն փորձության մեջ ես համբերում եմ, համբերելուս մեջ ես աստծո կամքն եմ կատարում, եւ աստծո կամքը համբերելուս մեջ կատարելով, երբ որ արդեն կատարյալ գործ ունի, ինչպես գրված է, իսկ համբերությունը թող կատարյալ գործ ունենա, կատարյալ գործ համբերությունը ինչպես կարող է ունենալ? Այսինքն այդ փորձության մեջ ես համբերում եմ, ես լուր եմ մնում հաճախ, ես չեմ տրտնջում, ես չեմ բողոքում, ես չեմ մեղադրում, ես չեմ չարանում, ես մնում եմ հավատարի մի մասուն, և Տերը տեսնում է, որ իմ մեջ այդ համբերությունը արդեն իսկ կատարյալ գործի է վերածվել, որևէ խախտում իմ կյանքում հոգևոր չեղավ, ես մնացի հաստատուն, և գրված է, որ կատարյալ և ամբողջ լինիք, և ոչ մի բանի պակասություն չունենաք։ Ուրեմն սա է խնդիրը, ինչպես ենք մենք որպես քրիստոյաներ փորձությունների մեջ մեզ դրսևորում։ Իրականում քրիստոնյային կարելի է լավագույնս ճանաչել իր փորձությունների մեջ, երբ որ ինքն ընկնում է փորձանքների մեջ, եւ դրա համար ձեռագիրը նույնն է, Սուրբ Հոգուն է, եւ ինչպես Պետրոս Առաքյալը, այնպես էլ Հակոբոսը, այնպես էլ Պողոսը, բոլորը այս նույն բանն ասում են, այս նույն բանն ասում են, որ մեզանից յուրաքանչյուրը պետք է գնա այն ճանապարով, որով գնացել է իր սիրելի փրկիչը։ Ահա, առաջի Պետրոս 4-րդ գլուխ, առաջի խոսք. Արդ Քրիստոս, որ մարմնով մեզ համար չարչարվեցավ, դուք էլ նույն մտքովը զինվորվեցեք, որ մարմնով չարչարվողը մեղքից դադարեց։ Շառնագության մեջ ասում է, որ այդ փորձանքի մեջ գնալը, չարչարվելը ինչ արդյունք է բերում, որ այլևս ոչ թե մարդկանց ցանկությունների պես, այլ Աստծո կամքի պես ապրենք մարմնում մնացած ժամանակը։ Հիմա սիրելիներ, բնականաբար, երբ որ մարդը կոմֆորտի մեջ է, շատ ավելի մեղքեր գործելու ունակ է, քան նա, որ բանտերի, կոճղի և այլն, ասենք, շղթաների մեջ է գտնվում, ինչպես Պողոս Առաքյալն ու Շիվան, չէ՞, որոնք էլի փարաբանում են Աստծուն։ Հիմա արդեն այս խնդիրն է մեր մեջ առաջ գալիս, արդյոք մենք պատրաստ ենք, հավատում ենք, որ նաև մեր հավատքի կյանքի մեջ մենք ունենք նեղություններով, դժվարություններով, փորձություններով անցնելու այս Աստծո սահմանված մի ճանապար։ Եթե մենք հավատքի կյանքը նույնպես ենք կրկնում, միայն Աստծո տուր այդ ենք հասկանում, որ Աստված պարտավոր է մեր խնդրանքը կատարել, և հանկարծ կոմֆորտի մեջ ենք հասկանում ամեն բան, բայց չենք գնում ռեալ Աստծո հետ հարաբերվելու այդ ճանապարհի մեջ, նաև զրկանքներ ու նեղություններ քաշելու ճանապարհով, մենք հոգևոր կյանքը չենք հասկացել, մենք երկնքի համար չենք ապրում ուրեմն, և Պողոս Առաքյալն ասում է, եթե երկրի համար ենք հուսացած տիրոջը, այս աշխարհի համար ավելի թշվառ ենք, քան նրանք, որ այս աշխարհի մեջ չեն ընդունում Հիսուսին։ Բայց մեր հույսը մեր Տերն է։ Ուրեմն Հակոբոս Առաքյալը այս նախաբանով ընդամենը իր ազգակիցներին, որ ծրված են աշխարհում մեկ, և ամեն տեղ էլ իր զրկանքն ու նեղությունը կա բնականաբար, արդեն իսկ հրեաները երկու հոդվածով ամեն աշխարհի ամեն տեղերում էլ միշտ ատելի էին գրեթե, առաջինը, որ իրենք հրեա են, իրենց օրենքները պինդ բռնողներ, և հռոմեական կայսրության տիրույթում ապրող ժողովրդների օրենքներին հակառակ են ապրում, և երկրորդը, որպես մասնավորապես քրիստոնյաները, էլ չեմ ասում, հենց խոսքը, որ քրիստոնյաներին է ուված այս թուղթում, նրանք էլ որպես քրիստոնյաներ բնականաբար հալածվում էին։